Նազիկ Ավդալյանին ենք այսօր աղուհացով դիմավորելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ մեր հպարտություն։ Ձեզ քննադատում են, որ աղջիկը, որը զբաղվում է ծանրամարտով, հենց այդ իմաստով։ Այո, կարելի ասել ես անընդհատ տխուր էի, դեպրեսիոն, ինչ-որ բաներ մոտս ու դա սիստեմատիկ էր, ուրիշ գերխնդիր ունենք ներկայացնելու մեր երկիրը։ Այդտեղ կանացության կամ գեղեցկության կամ շփային շատ տեղ չենք տալիս։ Հաղթող մարզիկին ավելի շատ է հոգեբան պետք, քան պարտվողին։ Իմ շոուին հավակում էի, որ ես գայի հետ Հայաստան մրցումներից առաջ։ Ես ասեմ, գիտակցությունս ընդհանրապես չեմ կորցրել, ու երբ ես ձեռքս տարավ, տեսա, որ ողնաշարս կոտրվել է։ Աղուհաց, այսօր, Armenia TV-ի եթերում։